Բարև ձեզ բարեկամներ, սկսում ենք 10-րդ դասը, նախորդ դասին մենք տեսանք, թե ինչպես կարելի է օգտագործելով համակարգչի հիշողության ճարտարապետության առանձնահատկությունները արագացնել մեր հաշվարկները մեծածավալ տվյալների հետ, քանի որ պարզեցինք, որ հաջորդաբար դիմելով հիշողության բջիջներին մենք ավելի արագ ենք ստանում նախորդ դասը, մենք ավելի երբ որ աղյուսակները բազում պատկում ենք իրար, ըստեղ երրորդ տարին դիմելը, մյուս քայլին արդեն դիմում ենք +1-րդ տարին, քանի որ ներքին այս կրկնությունները ժիով են, իսկ դրսին իով, սա արագ է աշխատում, նույնը կարելի ասել ի և կայի մասին, որտեղ ներքին կրկնությունները հաջորդաբար են հատարկում երրորդ տողի տարերը, ինչդեռ երկրորդ աղյուսակի համար, բեի համար մենք ցատկում ենք տողերով, որովհետև ներքին կրկնությունը անցնում է կայերով, և որպեսզի շրջենք այս կայի և ժիի տեղերը, մենք նախքան բազմապատկում սկսելը արագ տարբերակում, նախքան բազմապատկել սկսելը շրջեցինք բեն, բետ տրանսպոնեյթեդ, այսպես կոչված, կամ բետ տրանսպոստ աղյուսակը ստեղծեցինք, և այն արդեն մեզ թույլ տվեց հատարկել ժիերորդ տողի տարերը հաջորդաբար, և դա ազդեց մեր ծրագրի աշխատանքի վրա, մի հատ նորից տեսնենք, արագ օպտիմացված տարբերակը կառուցենք և կատարենք, ուրեմն հիշողության հատկացում, այնուհետև պատահական թվերով լրացրեցինք մեր աղյուսակը, բազմապատկումը տևեց 7 վայրկյան, մինչդեռ շրջելով բազմապատկումը ներառյալ շրջման գործողությունը 2 անգամ ավելի, 2-ից ավել անգամ ավելի քիչ ժամանակ։ Հետաքրական է նաև տեսնել, որ օպերացիոն գործառնական համակարգի տեսակետից մեր ծրագիրը պարապ չի մնացել թե առաջի 7 վայրկյանի պարագայում, թե երկրորդ աշխատանքի ժամանակ, այսինքն համակարգը ամբողջությամբ նվիրված եղե հաշվիչ սարքը մեր համակարգչի մեր ծրագրին, այն ժամանակը, որը ծրագրի իր սպասելուց է եղել հիշողությունից տվյալներ հասնելուն, չի օգտագործվել որևէ օգտակար այլ նպատակով, բայց ինչպես տեսնում ենք, թե արագ բազմապատկման և թե սովորական բազմապատկման պարագայում դրանց գումարն է տասը, համակարգիչը կամ այս հաշվիչը չի հասկացել, որ մեր ծրագիրը իրականում պարապ է մնացել ամբողջ 3 վայրկյան, սպասելով մինչև տվյալները կգան հիշասարքից, ինչպես հիշում ենք ճարտարապետությունը հաշվիչ սարքի համակարգչի հիշողության ճարտարապետության մասին, մենք համացանցին միացած չենք, միացնենք, ես հիմա կհավաքեմ գաղտնաբառը, ուրեմն սա իրականում համակթվային անվտանգության տեսակետից ես շատ վատ բան եմ անում, որտև տեսագրվում է և ձայնագրվում է այդ թվում և իմ ձեռքերի այս ստեղների հպումների ձայնը, իսկ դա արդեն խոցելու, արդեն իմ տեղեկությունների արտահոսք է, որովհետև դուք այս տեսանյութի մեջ կարող եք տեսնել այն բոլոր տարրերը, որը ես հավաքել եմ, համարյա այբուբենի բոլոր տարրերը, այսինքն ստեղնաշարի բոլոր տեխները սեղմելուց համապատասխան հնչած ձայները այս խոսափողը գրանցել է, և կարելի է գրել արհեստական բանականության ծրագիր, նեյրոնային նյարդային ցանցերը պարապացնել այս ձայներով և համապատասխան տարրերով, և ստանալ մի ծրագիր, մի նեյրոնային ցանց, որը մուտքերը
որին հետո տալով իմ այդ գաղտնաբառի հավաքելու մասը, որտեղ չի երևում, թե ինչ է տպվում, այդ ցանցը կասի, թե որ տարերն են սեղմված, և ով որ կհաջողացնի այդ ծրագիրը գրի և բերի ցույց տա, մենք իրեն նվեր ենք խոստանում։ Այժմ շարունակենք մեր գործը, հա, պետք է հասկանանք, թե ինչ, մի հատ վեր հիշենք մեր ճարտարապետության մասին պատկերացումը, ահա, նախորդ տասին մենք տեսել ենք այս պատկերը, ուրեմ հիշողության մի քանի աստիճաններ կան համակարգչի մեջ, մի մասը հիշողության սարքերի պարունակության գտնվում է հենց հաշվիր սարքի մեջ ֆիզիկապես, իսկ հիմնական հիշողությունը, որը DRAM է կոչվում, Dynamic RAM, Dynamic Random Access Memory, գտնվում է մայրական վահանակի վրա առանձին տեղում, և իրանց միջև կան կապուղիներ, որոնք ապահովում են տվյալների հոսքը դեպի համակարգիչ և դեպի հաշվիր սարք և հակառակը, և հաշվիր սարքը ունի նախ և առաջ յուրաքանչյուր իր հաշվիր միջուկի մեջ, այս պարագայում մենք գործունենք 4 միջուկ ունեցող կենտրոնական հաշվիր սարքեր, յուրաքանչյուր միջուկում կան սեփական բջիջները R0-ից մինչև R, քանիսը որ ունի այդ տվյալ սարքը, մենք ասեմբլեր ուսումնասիրելուց դրանց մասին լսել ենք, բացի դրանից նաև հաշվիր սարքը ունի իր մոտակա ժամանակավոր և շատ արագագործ, բայց ավելի մեծ հիշողություն, որտեղ ժամանակավորապես պահվում են արտաքին հիշողությանից բերված տվյալներ, այսինքն այն կազմում է արագագործ տարբերակը նույն տվյալների, որ գտնվում են արտաքին հիշողությունում, բայց քանի որ այն ավելի փոքր է, ընդհանրապես այս հիշողության մի որևէ հատվածի պատկերն է ներկայացնում, և այդ պատկերի հետ աշխատելիս էապես մենք ժամանակ ենք շահում, որովհետև եթե i-երորդ տարը վերցրել ենք, ապա i+1-երորդ տարը, եթե մեր բախտը բերեց եւ այն նույնպես գտնվեց այս պատկերի մեջ, այլևս կարիք չի լինի դրա համար գնալ հիշասարք եւ հետ գալ, եւ ամեն անգամ, երբ որ մենք մի որևէ հասցեից տվյալ ենք ուզում հիմնական հիշասարքից, այդ հասցեից ոչ թե գալիս է միայն այդ բջիջը, այլ իր մոտակա 190 կարծեմ երկու այդ կարգի կախված համակարգչի ճարտարապետությունից, բայց մոտակա մի քանի տասնյակ կամ հարյուրավոր բջիջների պարունակությունը գալիս լցվում է այս պատկերի մեջ, և մենք հետագայում արդեն դիմելուց դրանց կողքի տվյալներին կարիք չունենք նորից գնալու այս թանկ ճանապարով, երկար ճանապարով, դրանում է կայանում այս արագացման պատճառները, դա է բերում այս արագացմանը, բայց ինչն է հետաքրքրական, որ հաշվիր սարքը այդ ամբողջ ընթացքում իրոք սպասում է, որ տվյալ է գա, և որևէ այլ գործ չի անում այդ միջուկի վրա, որովհետև ավելի թանկ կնստեր նման գործողությունը, այն ստիպված կլիներ մեր ծրագիրը ամբողջությամբ քնասնել և փոխարենը մեկ այլ ծրագիր կանչել, իսկ դա ամենայն հավանականությամբ կհանգեցներ կրկին այս պատկերից դուրս գալուն, և ստիպված նորից պետք կլիներ սպասել, որ տվյալները գային հիշասարքին, իսկ հիմա հենց դրանով էլ զբաղված է ծրագիրը։ Այդ պատճառով ամեն անգամ, երբ որ մենք պատկերից դուրս ենք գալիս, մեր հաշվիր սարքը իսկապես մեր ծրագիրը կատարելու ընթացքում սպասում է, ոչինչ չանելով, մինչև տվյալները կգան։ Դա է պատճառը, որ գործառնական համակարգը այդ ամբողջ ժամանակը հաղորդում է որպես մեր ծրագրի կողմից զբաղացրած ժամանակ, թեև իրականում մենք չենք աշխատում, այն սպասում ենք տվյալների, որի ապացույցը սա է, որ այդ նույն հաշվարկները կատարելով, հաջորդական դիմելով, այսինքն պատկերից դուրս չգալով շատ երկար ժամանակ, մենք խնայում ենք ամբողջ 3 վայրկյան, այսինքն 50% ժամանակ, երկու անգամ արագանում է մեր ծրագրի աշխատանքը, թեև աշխատանքի քանակը գործողությունների ավելի շատ է, որովհետև մենք այն քառակուսի գործողություն ծախսում ենք մատրիցը շրջելու վրա, և բայց քանի որ այն խորանարդ 3 ներդրված կրկնություններ այստեղ ունենք ամեն մեկը այն չափի, եթե բոլորը օրինակ քառակուսի աղյուսակներ են, ապա
են խորանարդ, այսինքն հարուսակի չափի խորանարդի քանակությամբ մենք կատարում ենք գումարում բազմապատկում multiply accumulate գործողությունը, իսկ այստեղ n քառակուսի անգամ անում ենք շրջում, եւ այդ n քառակուսի շրջումը ավելանելով համեմատած սովորական հարուսակների բազմապատկմանը մենք միևնույնն է շահում ենք երկու անգամ շատ ժամանակ։ Այստեղ նպատակը նաեւ ճիշտ շատ ընկերություններում պահանջ կա, որ ծրագրերը դուրս չգան 80 նիշից, պատուհանից, այսինքն 80-ը VIM-ում այսպես հրամաններ կան, օրինակ եթե ասեմ setline 25, կդնի 25 պատուհանի չափը, բայց ընդունված է վահանակի մեջ, այս վերջնասարքի նմանակիչներում ընդունված է 24-ը։ Ամեն դեպքում այս 80-25-ի կամ 80-24-ի պատուհանից դուրս գալը մի որևէ գործառույթի համար դժվարացնում է դրա թե ծրագրավորումը եւ թե հետագա ընթերցումը, ուստի խորհուրդ չի տրվում անցնել այդ սահմանից, այնպես որ ես հիմա քիչ կփոխեմ այս ծրագիրը, տեսնենք էլ որտեղ ենք անցել, գնանք վերևից իջնենք։ Ուրեմն մենք ստեղ հայտարարեցինք ամբողջական տիպ, ստեղծեցինք գործառույթ, որը պատահական թվեր է տալիս տրված չափի integer-ի համար անհրաժեշտ քանակությամբ 8 նյակներով, ստեղծում է պատահական թվեր եւ լրացնում համապատասխան 8 նյակի մեջ, օգտվելով այս union-ի գործիքից, որը հիշողության մեջ համատեղում է երկու փոփոխականների դիրքերը, արդյունքում ան դառնում է պատկեր x-ի առանձին 8 նյակների բայթերի վրա։ Ստեղծեցինք աղյուսակային տիպ, որտեղ պահվում են ամբողջ արժեք տվյալներ զանգվածի մեջ, եւ առանձին հաշվում ենք, պահում ենք նաեւ թե այդ աղյուսակը ինչ չափերի է։ Հետևաբար երրորդ տողի երրորդ սյանը դիմելը կլինի այսպես, իրականում այստեղ սխալ են կարել, որովհետեւ երրորդ տողում կա ոչ թե row count-ը փոփոխական, այլ column count, այսինքն քանի հատ սյուն ունենք, այդքան հատ տարկա ամեն տողում, հետեւաբար երրորդ տողի երրորդ տարին դիմելը պիտի լիներ այսպես։ Հետաքրական է, որ մեր ծրագիրը սրանից չի դուժել, որովհետև մենք լավ ընդհանրապես գործառնական ստուգում մենք անցած անգամ չարեցինք, այլ զուտ արագագործության վրա կենտրոնացանք, ինչի պատճառով մենք միշտ տալիս ենք M-ը N-ին եւ P-ին հավասար, չփորձելով որևէ այլ բան անել։ Եկեք համոզվենք, որ այդպես չէր կարելի անել։ Ուրեմն, եթե այդպես չանենք, եթե տողերը շատ մեծ լինեն համատացյուների, մեր մոտ ուղակի ծրագիրը դուրս կգա իրեն հատկացված հիշողությունից։ Փորձենք դա անել, եթե մենք նախորդ դասին շատ անհամաչափ մի աղյուսակի հետ աշխատենք, M-ի վրա աղյուսակը բազմապատկելով N-ը P-ի վրա աղյուսակի, մենք կրկին կստանանք M-ը P-ի աղյուսակ, բայց մեր ծրագիրը ուղակի չի աշխատի հիմա։ Փորձենք աշխատացնել, այն կխափանվի եւ նույնիսկ մի հատ assert-ը չի թռնի, այսինքն փաստորեն մենք նույնիսկ մեկ դիբագովանենք, տեսնենք որտեղ է խափանվում, ահա refresh, այստեղ չկինի, դուրս գանք VIM-ից եւ այնտեղից մեկ դիբագ, տեսնում ենք, որ խափանվել է հենց այստեղ, որտեղ փորձում է իրեն թույլատրելի 47 անգամ row count, այս 47,000-երորդ տեղին դիմել մինչդեռ ընդամենը 10-ը 100-ի վրա տարեր, եւ 10,000-ից հետաքիա 10,000-ից ավել նույնիսկ չուներ, եւ սա եւս մի բաց թողում է մեր կողմից, որ մենք քիչ ենք ամրագրել, assert-ները քիչ են մեր մոտ, նախ ուղղենք այդ խնդիրը, հետո նոր ուղենք մեր ծրագիրը, այսինքն matrix multiply CPP-ում մենք նախ եւ առաջ դիմելուց առաջ պետք է վստահանանք, որ այդ թիվը, որով ուզում ենք մենք աղյուսակից զանգվածից ուզել դիրքը, չի դուրս գալիս, ուրեմն սա ենթադրում ենք, այստեղ size type position
հավասարեցրան, այս դիրքը չի դուրս գալի հնարավոր թույլատրելի չափերից, այսինքն քորունքանդ, անգամ ռոնքանդ։ Այստեղ նույն բանը անենք նաև, երբ որ փոփոխում ենք տարը, եւ հիմա կատարենք, սխալում ենք, պին չենք բերել, եվ այստեղ երրորդը փոխում ենք։ Տեսնում ենք, որ մեր ծրագիրը արդեն խափանվեց հենց այդ ենթադրության ստուգման վրա, այլևս կարիք չկա վրիպազերծիչը միացնելու, և գնում ենք, նայում ենք, թե ինչն է խափանվել, հենց այն, որ այն ենթադրություն, որ պենկը լինի զանգվածի սահմաններում, մինչդեռ այն չէ, որովհետև սխալենք թույլ տվել այստեղ երրորդ օրիժի երրորդ տարին դիմելու գործառույթները այսպես պիտի գրվեն, մեկը փոփոխում է, մյուսը մեկը ստանում է, և կոնստ այս նշիչը ասում է, որ չի փոխվում մեր այս փոփոխականը, այս integer matrix փոփոխականը արժեքը չի փոխվում, իսկ այս պարագայում այն փոխվում է, սա օբյեկտ կողմ նշված ծրագրավորման հիմնական գաղափարներն են, մենք ամբողջական օբյեկտային ծրագրավորում դեռ չենք անում, այդ պատճառով այստեղ ահագին սխալ բաներ ենք արել, օրինակ ճիշտ կլիներ տվյալների պահոցների նախագծման արվեստից կամ գիտությունից մենք գիտենք, որ չի կարելի այսպես ասած աղիքները բաց տվյալների հետ աշխատել, այսինքն ներքին փոփոխականների համար պետք է գրել այսպես կոչված հանրային միջերես, հանրային օգտագործման, որը թույլ է տալիս արտաքին գործառույթներին դիմել մեր արժեքները, մեր տվյալների կառուցվածքին և փոփոխություններ կատարել դրանց մեջ։ Մենք մի մասը արել ենք, մասնակիորեն սա օբյեկտ կողմ նշված այն առումով, որ ստեղծել ենք հանրային միջերես այս երկու գործառույթների համար, բայց օրինակ աղյուսակի համար հիշողության հատկացումը և հիշողության հեռացումը, ազատումը մնացել են դրսում, մինչդեռ իրենք աշխատում են աղյուսակի ներքին այս տվյալների հետ, որոնք ենթադրաբար դրսից հասանելի չեն։ Մենք սրանց նույնպես կարող ենք տանել ներս, և օգտվելով արդեն C++ լեզվի հնարավորություններից, ոչ թե initialize և free ասենք, այլ ասենք հենց այսպես կոչված կառուցող և քանդող գործառույթները, կոչվում են հենց տիպի անունով integer matrix constructor և ալիք integer matrix, այլ destructor-ն է, և այլևս իրանք ոչինչ չեն վերադարձնում, ուղղակի գործ են անում, մեկը հատկացնում է հիշողություն տվյալ չափի, և այլևս պետք չի փոխանցել սա, սա արդեն ենթադրվում է, որ հենց մենք ներսում ենք, this-ի հետ աշխատում այսպես ասած, ստեղել պատասխանաբար մաքրում ենք տվյալները առանց փոխանցելու, արդեն անուղակիորեն փոխանցված է մեզ այս աղյուսակը, իր հետ ենք աշխատում, հետևաբար կարող ենք այսքանը թաքցնել հանրային, հայտարել սրանք թաքցյալ, իսկ հանրային միջերեսից թույլ տալ այս 4 գործառույթները կառուցել, վերացնել, և պատահականը այլևս որպեսզի դրսում թողենք, իմաց չունի այն ներս տանել, քանի որ մենք դրսից արդեն հնարավորություն ունենք set element տանելու, մեզ միայն պետք է հնարավորություն row count և column count ստանալու, դրա համար գրենք համապատասխան հանրային գործառույթները, this size type get row count, որը կվերադարձնի, որը ինքը չի փոխում this-ին, այսինքն այս արժեքը չի փոխում, այլ ընդհանրապես վերադարձնում է իր ներքին այս արժեքը, և համապատասխանաբար նաև սյուների համար, և այսու հետ որևէ տեղ, եթե մենք ունենք row count, չարեցինք,
substitute row count column count of, get row count of. Ամենուր չարեցինք, նորից փոխարինել, այստեղ փակագծեր, սա արդեն գործառույթը, մեթոդ են ասում, առարկայի մեջ ներդրված գործառույթներին, նույնը կատարենք, կոնտրոլով հետ եմ գալի հինտեղը, նորից նշում եմ ամբողջը, և այս անգամ արդեն անում ենք, սյուների համար, Եվ կարծում եմ, որ այսքանը բավականը միած տուգ ենք, որ համոն պատասխան փոփոխությունները կատարել ենք, այստեղ initialize matrix ասել առանձին էլ չենք ասում, այլ ենց հայտարարելուց on mn-ի չափի վրա, և էլ դիսը չենք փոխանցում, integer matrix տիպի, on հայտարելուց անմիջապես իրեն մուտքային արժեքները տալիս եմ իր կառուցիչին, որը իրենք կստեղծի և հիշողությունը կհատկացնի։ Նույնը անում ենք B-ի համար և C-ն։ Այլևս սա մեզ պետք չի։ Նույն կերպ, հա, մնացածը կարծես թե նորմալ է, պետք է որ աշխատի։ Ահա, եվս մեկ անգամ համոզվենք, որ ոչ մի ազդեցություն չունեցանք, ինչոն բան սխալ ենք արել, հա, որոտև փոքրացրել ենք մեր, ուղեցինք սխալը, արդեն աշխատում է, հետ վերադարձնենք, նորպսի մեկ միլիարդ հատ multiply accumulate կանչվի, և նորից 7 վայրկյան և 3 վայրկյան դատևի, ենք, ահա, այսպիսով մի քիչ ավելի սիրունացրեցինք մեր ծրագիրային առումը, որ առարկայական, այսպես ասած կերպաբանության համաօրենքներով ենք գրում այն, թաքցնելով ներքին տվյալները և հանրային միջրես տալով այսպես կոչված գործառույթների համար, transaction-ների համար, որոնք չփոխել չեն փչացնում մեր տվյալները, թույլ չեն տալիս դրսից մաչել դիմել ներքին, օրինակ առանց փոփոխելու այս երկու արժեքները, փոփոխել տվյալների չափը և մեկ այլ չափ տալ, որը չի համապատասխանում սրանց, իսկ այս երեք գործառույթը իրար հետ անպայման պիտի կատարվեն, այլապես մենք ունենանք ամբողջականության խախտում, այսինքն որոշ դաշտեր չեն համապատասխանի մյուս դաշտերին կամ չափերով, կամ արժեքներով, կամ դրանց համադրությամբ այս պարագայում, դա կոչվում է տվյալների պահոցի ամբողջականություն և տվյալների պահոցների նախագծման արվեստի մեջ, հայտնի է այսպես կոչված public interface, այսինքն միջերեսը, որով դրսից կարելի այդ տվյալների պահոցի հետ փոփոխություններ անել, և այդ transaction-ները, այսինքն գործառույթները, պետք է լինեն հանրային հասանելի, իսկ ներքին տվյալները ոչ, սա իրականում առարկայական ծրագրավման object-oriented-ի հետ այդքան էլ կապ չունի, սա ընդհանրապես տվյալների կառուցվածքների նախագծման արվեստից է, չի կարելի տվյալների ներքին կառուցվածքերը բացել և հնարավորություն տալ մարդկանց անզգուշաբար անհամապատասխան փոփոխություններ կատարել, խախտելով տվյալների ամբողջականությունը, consistency of the database. Եվ այսպես, այստեղ նույնպես 80 տողից անցնում ենք, 80 գրանշանից մի տողի վրա, այսպես կարող ենք ձևավորել, և այստեղ նույնպես, չէ, այստեղ չենք անցնում, ուղղակի վերջում կամ մի հատ ավելորդ բացակ և վերջ կարծես թե, հա, այստեղ տպելն է, ունենք մի տող ներքև և վերջ, այժմ ունենք բավականին բարետես և համապատասխան վերջին գիտության այսպես ասած պահանջներին ծրագիր, ունենք էլի ահագին բաներ, որ դեռ պիտի սովորենք ինչպես շտկել, բայց ընդհանրապես ասած այս պահին բավականին լավ է։
Նաև կարելի է նկատել, որ մենք այստեղ ունենք թաբազ գրանշանը, միշտեղ ծրագրավորները սիրում են ուղակի 8 հատ բացատ դնել, այսինքն ջնջենք թաբը եւ 8 հատ բացատ դնել։ Սա անելու համար կարելի է կամ ասել, որ substitute բոլոր թաբերը 8 հատ բացատով, կամ ուղակի VIM-ում կա նաեւ այսպես կոչված set expand tab հրամանը, որը հենց բերում է նրան, որ թափ սեղմելը փոխարինվում է բացատներով, եւ ես եթե հիմա set no expand tab եմ անում, ապա ամեն անգամ թաբի ժամանակ կներառվի հենց թաբ գրանշանը, այլապես 8 հատ բացատ։ Եվ set expand tab անելուց հետո մենք ուղղակի ասում ենք red tab, եւ ինքը բոլոր թաբերը կփոխարինի արդեն։ Այսպես էլ ինչ կա շտկելու այստեղ, կարծես թե ամեն ինչ նորմալ է, մենք արագագործության ստուգումը արեցինք, հիմա փորձենք կենտրոնանալ մի քիչ ավելի շատ գործառութային ստուգման վրա, որովհետև ինչպես տեսանք, շատ բաստողումներ ունենք, նույնիսկ չենք ստուգել, որ տարբեր չափի աղյուսակների վրա մեր ծրագիրը չի աշխատում, բայց սա անենք առանձին ծրագրի մեջ, չփչացնենք մեր 9-րդ դասը։ Արտագրում եմ, այստեղ ունենք խնդիր, երբ որ ես արտագրում եմ, մեր մոտ արդեն, եթե այբենական կարգով դասավորենք, 10-ը, քանի որ այբենականով մեկից հետո է գալիս և երկուսից առաջ, մի քիչ անհաջող բան է ստացվում, և լավ կլինի, որ ոչ թե համարակալ էինք որպես lesson 1, այլ lesson 01, և lesson 2-ը որպես lesson 02 և այլն, որը մեզ թույլ կտար ստանալ ճիշտ համարակալում, այսինքն 01-ից հետո կգար 02-ից, իսկ 10-ը ամենավերջում կգար։ Հիմա մենք պետք է 10 անգամ սա անել, որի համար բաշը ունի իր հնարավորությունները, of numbers բաշ, ինչ-որ տիրույթի թվերի վրա անցնենք, 1-ից 5-ը հարցնում է պատասխանը, սա է, can do this in the bash, ահա, երբ որ մենք աղյուսակ ունենք, այսպես կարող ենք անել, sequence 1-ից մինչև 10, օրինակ այս պարագայում, մեզ 9-ը, մեզ պետք էր 3-ից մինչև 9-ը, այստեղ ինչ ունենք, in sequence, հաջորդականություն 3-ից մինչև 9-ը, get story get, այսինքն հաջորդ տողին ասում ենք do, և ասում ենք echo i, և վերջում ասում ենք done, տեսնում ենք, որ աշխատեց մեր այս կրկնությունը բաշի լեզվով, և հիմա էխոյի փոխարեն ասում ենք տեղափոխել, ինչպես տեսնում եք, եթե բազմատող է, այդ տողերը կես տորակետով կարելի է հաջորդել, տեղափոխել lesson $i, այսինքն երրորդ փոփոխականի մեջ արժեքը կցել դոլարիով, ես դիմում եմ այդ արժեքին, իսկ իրար կկից գրելով ըստ էության հենց կծագրում ենք, և սա տեղափոխում ենք lesson $0i, կատարվեց մեր գործողությունը, և այժմ նրանք գալիս են այբենական կարգով, գնանք 10-րդ դաս։ Մեր հաջորդ ուղղումները կապված գործառութային ստուգման հետ, ուրեմն այսքանը տանենք առանձին գործառույթանը, դնենք արագագործության ստուգում, չենք փչացրել, և դրա փոխարեն գրենք հիմա գործառութային ստուգումը, որը
կարելի է սկսել, որը արդեն պատահական թվերով անելը բարդ կլինի, պետք է մեր իմացած թվերը տանք և մեր ակնկալվող արդյունքները ուզենք, դրա համար եկեք ամեն անգամ սանորիշ չգրելու համար գնանք, որնակ տեսուն ութից բերենք, ստեղ ունենք counts bits-ը, կար expected, ահա այս գործառութային ստուգման գործիքը բերենք, որը այս պարագայում կկոչվի matrix multiply, բազմապատկիչը ստուգելու համար մենք իրանք կտանք երկու աղյուսակներ, integer matrix A, որը փոփոխման ենթակա չի այստեղ, integer matrix B, ես այստեղ ամպերսանդ եմ գրում, որպեսզի գործառույթին այս մուտքային արժեքը փոխանցելիս այն չարտագրվի այս ներքին փոփոխականի մեջ, այլ ընդհանրապես իր հասցեն արտագրվի այստեղ, որը շատ ավելի արագագործ գործողություն է, քան ամբողջ աղյուսակի այս զանգվածը տեղափոխել այս գործառույթի մուտքային հիշողության տարածք։ Սա կոչվում է passing argument by reference, կարդացեք այս մասին և հասկացեք տարբերությունները, passing by value, այսինքն ըստ արժեքի փոխանցում և ըստ հասցեի կամ հղման փոխանցում, սրանք հիմնական ձևերն են C++ լեզվում փոխանցելու, C լեզվում միայն կարելի է հղումով և արժեքով, որը նույնպես լավ ձև է, ուղղակի հղման պարագայում մեր մոտ դա արտաքին տեսքը մի քիչ փչանում է, այնպես որ C++-ում ներմուծել են այս հղման հասկացությունը, և ակնկալվող արդյունքը արդեն փոխանցում ենք որպես էլի const integer matrix տիպի ակնկալվող արդյունք, և ասում ենք, որ փոխանցել ենք որպես մուտք ան, հա մենք մատրիս տպել չգիտենք, գրենք, որ ստուգումը սկսվեց, և այստեղ եկեք ուղղակի ասերտ գրենք, թող վերի պազերծի չէ կանգնի այստեղ, այսինքն ենք նույնիսկ մատրիսները իրար համեմատելու հնարավորություն չենք գրել, իրար հավասար է գործառույթը, եկեք դա էլ շտկենք, այստեղ մեր մոտ արտադրյալ հաշվելու գործառույթ ունենք, համեմատելու չունենք, compare matrix ստանում ենք, սա շատ նմանը շարջելում, բայց եկեք transpose-ից վերցնենք, կողանանք ես, և անունը փոխենք, դնենք համեմատել, ստանում է երկու ամփոփման ոչ ենթակա աղյուսակ, այն և պեն, և վերադարձնում է true, եթե matrices are equal, ընդհանրապես տրամաբանական տիպ վերադարձնող գործառույթների անունները նպատակահարմար է դնել օժանդակ բայի գործառությամբ, գործածմամբ, որպեսզի հստակ լինի, որ դա տրամաբանական գործողություն է, և այսպես ստեղ շրջման խնդիր չունենք, ստեղ ուղղակի պետք է իրար հավասար լինեն, եթե այ տողերի քանակը հավասար չի բեի, տողերի քանակին, նույն կերպ և սյուների քանակ, եթե հավասար չեն, ապա բնականաբար այդ աղյուսակները իրար հավասար չեն, իսկ եթե սյուները և տողերը
նույն քանակի են երկու աղյուսակներում, ապա անցնում ենք դրանցից, օրինակ այից վերցնելով այդ թվերը դրանց վրայով և համատում ենք արդեն տարերը, իրժին պիտի հավասար լինի element irin վերջապես եթե ոչ մի տեղից դուրս չեկանք, նշանակում է ամբողջապես հավասար են, վերադարձնում ենք այսպես, որևէ այստեղ վտանգավոր բան չեն կարե, որևէ ասերտի կարիք կարծես թե չունենք, եւ հետեւաբար գործառութային ստուգման մեջ կարող ենք ասել, որ եթե մեկեք այսքան ճնճենք, իզորել գնացինք, բերեցինք, վերցնում ենք նոր, նախ պետք է իրար համատեղելի լինեն գործառութային, այսինքն նույնիսկ այստեղ արժի միած ստուգմանել, որ այդյունների և բեյտ օղերի քանակները իրար հավասար են, վերցնել ուրեմն integer matrix եվս մի հատ result, որին կտանք այի տողերի քանակ և բեյի սյունների քանակ չապ, և կբազմապատկենք ան բեի հետ, արդյունքը հիշելով զատ փոխականի մեջ, և ուղակի կասենք compare matrices, և որպեսի մեր վրիպազերծիչը r matrices r equal, տալիսենք ան բեն result-ը և ակնկալվող արդյունքը, որպեսզի մեր վրիպազերծիչը հենց թռնի այնտեղ, որտեղ մեր համապատասխան տարերը իրար հավասար չեն, եկեք սա ոչ թե գործառույթ դարձնենք, որը պատասխանում է այդ հարցին, այլ վստահանում է, որ հավասար են, այսինքն ստեղ ենք ասում, որ պիտի հավասար լինեն, և ոչ թե վերադարձնում ենք false, ստեղ ենք ասում, որ պիտի հավասար լինեն, և այստեղ ենք ասում, որ պետք է հավասար լինեն, սա ստուգման նպատակ, սա զուտ ստուգման նպատակով ստեղծված գործառույթ է, որը թույլ կտա վրիպազերծիչը կանգնացնել հենց այն տողի վրա, որտեղ երրորդ կամ երրորդ տարեր իրար հավասար չեն, սա էլ կլինի մեր ամենապարզ գործառութային ստուգման օժանդակ ծրագիրը, այժմ փորձենք մի քանի ստուգում անել, օրինակ վերցնենք արդյունք և ակնկալվող արդյունք, յուրաքանչյուրը նույն չափը տանք, չէ, նույն չափ չարժի տալ, այսինքն նույն բանը անենք, ինչ որ այստեղ փոփոխականները օգտագործենք չափերի համար, բայց արդեն ոչ հաստատուն, որպեսզի ընթացքում այլ ստուգումներ անենք, սկսենք պարզ բաներից, օրինակ 10-ը 10-ի վրա կամ նույնիսկ մեկը մեկի վրա աղյուսակներ վերցնենք, և M-ը N-ի վրա աղյուսակը, բայց պատկում ենք N-P-ի վրա աղյուսակով, ստանում ենք M-ը P-ի չապ, և այստեղ ևս, և այստեղ ասում ենք matrix, ուրեմն պետք է արժեքներ տալ, ուրեմն I 0-0-ն, որը միակ արժեքն է, որ այս աղյուսակը ունի, վերագրում ենք
օրինակ 0 եւ համոզվում ենք, որ 0-ն բազմապատկան 0-ով, բնականաբար պիտի տա արդյունքը, պիտի 0 լինի, կանչում ենք matrix multiply AB R եւ կարծեմ եւ արդեն համոզվում ենք matrices are equal ensure matrices cert matrices are equal ահա եւ այստեղ մենք ուղղակի ասում ենք հա ոչ թե կանչում ենք այլ ասում ենք text matrix multiply ab r եւ ab-ի համար ակնկալում ենք պատասխանը i այսինքն ստեղ մեզ r-ը պետք չի expected results r եւ այստեղ r ակնկալում ենք այս պատասխանը նույն կերպ եթե տալիս ենք ասենք 1-եր 1 անգամ 1-ը այլի կլինի բնականաբար 1 ես սա շատ պարս ստուգում է եկեք մի քիչ չափերը մեծացնենք այստեղ մենք առաջ մի խնդրի առաջ ենք կանգնում որ ան արդեն ստեղծված է mn չափով եւ մենք այն վերաչափավորելու չափը փոխելու գործառույթ չենք տվել initialize մեր մոտ դարձել է constructor տեսեք C++-ը միշտ չի որ ավելի ստատիզությունները ավելի շատ վնաս են տալի քան օգուտ մեկ նորից սա տանենք initialize-ի մեջ դամպես այս գործառույթների թաքցնելը, որը նույնիսկ առարկայական ծրագրավորումից չի գալի, այլ տվյալների պահոցների նախագծման գիտությունից օգտակար է, բայց այս C++ լեզվի այս քերականական նորամուծությունները, որ իրենք ավելացրել են C նկատմամբ, միայն վնաս են տալի եւ ոչ թե օգուտ։ Այստեղ մենք initialize-ը կկանչենք C-ով եվ եկեք իր անունը փոխենք, դնենք resize։ Նախքան կանչելը մենք այստեղ ուրեմն C++-ը թույլ է տալիս սկզնադիր արժեքն էլ տալ հենց ուրեմն այս տեսքով row count-ը դնել r։ Մենք հիմա row count-ը կդնենք 0 եւ column count-ը կսկսենք էլ 0-ից։ Իսկ սրանը կդնենք resize r-ը, որը արդեն նախքան նոր արժեք տալը, նոր հիշողություն հատկացնելը հինը ջնջում է։ Delete data, հետո նոր, իսկ if այստեղ պետք է date-ը նույնպես 0 դնել, ptr, եթե date-ն հավասար չի ptr-ին, ապա կջնջենք, եղած, կազատենք հիշողությունը, հետո նորից կուզենք արդեն նոր չափերով։ Եվ իհարկե արժի այստեղ անպայման ասել, որ եթե 0 էր, ապա նաև error-ը պետք է 0 լինի, այսինքն row count-ը նույնպես 0 լինի, չէր կարող մեկը 0 չլինել, այսինքն այս երկու արժեքները իրար հավասար են, եթե մեկը true է, մյուսն էլ true, եթե մեկը false է, մյուսն էլ false, եւ նմանակերպով սա նույնպես օգտակար ստուգում է մեր ենթադրությունների համար, եւ այդ ենթադրությունների ներքով մենք էլ չենք ստուգում row count, column count դաշտերը, այլ զուտ data դաշտը, եւ ջնջում ենք, բայց դա հնարանելու դեպքում մենք պիտի ազատելիս, այո, 0 դնենք բոլորը, որը անում ենք։ Այսպես կաշխատի եւ մենք կարող ենք հիմա վերաչափավորել i չափերը փոխել։ Արդեն թող լինի այստեղ այս փաստն է ավելորդը։ 1-ը 1-ին in եւ մեկը մեկին այժմ անդնենք երկուսը մեկի վրա
Ben. Մեկը ասենք, թե երեքի վրա, հետևաբար բեն անպայման պետի նույն քանակի տող ունեն ինչ-որ այսյուներն են, հետևաբար ակնկալվող արդյունքը կլինի արդեն 2-ը 3-ի չափի, և այժմ ունենք նորից մի տարի հետ բազմապատկել ամեն տողում, եկեք մի պարզ բան գնենք, ասենք I 0-ի, զրոյին վերագրած մեկ ենթադրենք, և այի զրո մեկին վերագրենք երկու, այսինքն այսպսի աղուսակ ունենք, այի մեկ առաջ տողի երկրորդ առաջի տարին վերագրում ենք երեկ, և այի առաջ տողի երկրորդ տարը դարնում է ասենք թե 4, և սա բազմապատկում ենք B-ի հետ, որը 1-ը 3-ի վրա է, հա 1-ը 2-ը 1-ի նշանակում է, կներեք ստեղ միայն սրանք կան, այս սրանք չկան, այս կանը ջնջենք, 2-ը 1-ի վրա է, այսինքն լոգ միսյուն է, B-ն էլ մի տող է, այսինքն B-ի այդ մի տողի առաջի տարը, ասենք թե 1 է, սա գրենք 2, B-ի երկրորդ տարը 2-ս է, և B-ի առաջի տողի երկրորդ մեկով է, մեր 0-ից ենք հաշվում, և երրորդ տարը 3 է, այս աղյուսակը, այս վեկտրը սրա հետ կալյար արտադրյալ անել, այսինքն 1-ը 1-ի հետ կստացվի պատասխանը C11-ի համար, այսինքն C-ն, որը արդեն 2-ը 3-ի վրա աղյուսակ է, եկեք դա գրենք, ուրեմն C 2-ը 3-ի վրա, եկեք սրանից անենք, հաստան 8 հա 2 անգամ 3 6, հիմա ես անում եմ մի օգտվելով CVI-ից, ասում եմ 6 անգամ A-ի, այսինքն այս դիրքից հետո ներմուծել, մտնել insert mode, և այստեղ գրել C, և ստորակել C, կեց ստորակել, հավասարը կեց ստորակել, և դուրս գալ, և այսպես ունենք 6 արժեք, առաջի 2 տող, 2-ը 3-ի վրա է, երկրորդ 2 տողը, և երրորդ 2 տողը, և այսպես C, 0, 0-ն, C0-ն եկը, իրական այսպես առաջի տողը, և երրորդ տողը, և երկուերորդ տողը, և արդյունքը կլինի, 0-0-ն նշանակում է սրա 0-որդ տողը, բազմապատկել սրա 0-որդ սյունով կլինի 1, սրա 0-որդ տողը բազմապատկել սրա 2-որդ սյունով, հա, սխալ ենք կարել, իրականում ամեն տողում 3 հատ տար է, 0-որդ տողի 3-որդը, առաջին տողի 0-որդը, առաջին տողի 2-որդը, երկրորդ տողի, և երկրորդ տողի 3-որդ տարը, և այսպես այստեղ ունենք սա բազմապատկածրանով 2-ս պիտի ստանանք, և 1-ը բազմապատկած 3-ով, 3 այստեղ ունենք 2-ը բազմապատկած 1-ով, 2-ը բազմապատկած 2-ով, և 2-ը բազմապատկած 3-ով, սա էլ մեր հաջորդ ստուգումը, և մեկ այլ ստուգում անենք, ան մի քիչ մեծ չափեր տանք, բեն նույնպես, այս անգամ կարող ենք նույն չափերը տալ, և ցեն մեր պարագայում ER-ն էր, հա, ցեն ER-ն,
բալ նշանկման տողի վրայի բոլոր հանդիպասները փոխի և այս անգամ մեկեք ան ամբողջապես մեկերով և բեն ամբողջականպես մեկերով լսնենք, ինչը նշանակում է, կլինի մեկեի հավասար 100 չափի տողերի, իսկ այլ արտադրյալ, իսկ դա 100-ն է, հենց, իսկ մեկ անգամ մեկ, գումարած մեկ անգամ մեկ, և այլին 100 անգամ կստանանք 100, դրա համար օգտագործենք եւս մի գործառույթ, initialize matrix constant, ու տալիս եմ a matrix-ը, և ասում եմ, բոլոր տարերը դիր 1, նույնը B-ի համար, և ակնկալվող արդյունքի համար էլ դիր 100, և նորից համատի արտադրյալը ակնկալվող արդյունքի հետ, սա նույնպես անենք, դրա համար մեզ ես գործառույթն է պետք, ուրեմն դոնենք random init, միատ սրանից գրենք, բայց արդեն initialize matrix with constant տալիս ենք աղյուսակ և տալիս ենք ինչ-որ արժեք և այդ արժեքը դնում ենք պատականի փոխարժեն և այսպես ստուգում անենք, ինչն է սխալ մեր մոտ, left top range of comma has no left effect, ասում ես ձախ կողմը ազդեցություն չի տա, մենք սպես չպտի անենք, այլ պտի կանչենք set element-ը, սա շատ վատ ենք գրե, եկեք օգտվելով առիթից, որ այսպիսի գործառույթ է պետք, set element-ն ու get element-ը փոխենք, և մի քիչ էլ C++ սովորենք, փոխանակ ասենք, C լեզվում այսպես սա միակ ձևն էր, բայց C++ լեզվում ես նույն գործառույթը կարելի է քերականորեն այլ կերպ կազմել, այստեղ ասենք օպերատոր փակագծեր, և E-երորդ և G-երորդ տարերը փոխանցենք իրեն, և այն դիսը չի փոխում, այսինքն հաստատում գործառույթը, և վերադարձում է նույն բանը, իսկ սրա անունը set-ինը, նույնպես օպերատոր փակագծեր, բայց այստեղ մի հետաքրքիր բան ենք անում, այն վերադարձնում է, հասց է, հղում մեր այդ համապատասխան տարի վրա, որ հետո իրենք կարնենք վերագրենք մի որևէ բան, վերադարձնում է, ոչ թե ստանում է նոր արժեք, այլ վերադարձնում է հղում, և այդ հղմանը կարելի է դրսից վերագրել արժեք. Սա C++-ի այս հղում գործիքի, այս նորամույթությունը C-ի համեմատ, եվս մեկ գործածում։ Արդեն այս տեղ եվ որ կանչում ենք ոչ կոստ տարբերակը, այստեղ integer matrix-ը և ոչ կոստ տարբերակը կկանչվի, և համապատասխանաբար հղում վերադարձնելու կարելի կլինի դրան բան վերագրել, այլ ինչ ասում։ Չի կարելի երկու արգումենտով անել եկի կլոր փակագծ, ուրեմն քառակուսի փակագծերի համար չի թույլատրվում երկու մուտքային արժեք, այստեղ էլ բոլոր քառակուսիները դարձնենք կլոր, substitute սա կլորով, ինչ եղավ, նորից երևի պետք էր escape դնել դիմացից, substitute քառակուսիները կլորով, նմանակերպով նաև substitute փակող քառակուսիները փակող կլորով, և վերջապես test matrix multiplier, կետով ես վերստին կատարում եմ նույն հրահանգը, և այսպես եթե կատարենք ստուգումը, եկեք փակենք հիմա գործառույթային, արագագործության ստուգումը, և միայն գործառույթը ստուգենք,
տեսնում ենք, որ բոլոր ստուգումները բարե հաջող անցան, մի քիչ եկեք մի հատ համոզվենք, որ իրոք ստուգել ենք մի հատ բան անելով, կոնում իտեղ պիտի մի բան թռնի, եկ տեստ, հա, հեսա թռավ, այսինքն մեր իրոք աշխատում են ստուգումները, հետ խաղանք սա, այսքանը առայժմ ստուգման մասին, ձեզ հանձնարարում եմ ավելացնել և լիարժեք ստուգում իրականացնել ներառյալ 00-ի վրա դեպքը, եթե իհարկե դա թույլատրելի եք համարում, նաև ավելի իմաստալի ստուգումներ, որովհետև սրանք շատ քիչ են այս ստուգումները, դեռևս էլի աշխատանք ունենք այս ծրագրի վրա, դրա մասին հաջորդ անգամ, շնորհակալություն, տեսություն.